Բանկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ինչպես գիտենք, 2024 թվականի հուլիս ամսին հորդառատ անձրևների հետևանքով Տավուշի, Լոռու մարզերի մի շարք բնակավայրերում հեղեղից հետո հայտարարվեց աղետի գոտի և անհրաժեշտություն առաջացավ քննարկել գետերի հուների մաքրման հարցը։ Ջրային ոլորտում քաղաքականություն իրականացնող իրավասու պետական մարմինների հետ քննարկվեցին հեղեղներից հետո ջրային ռեսուրսների, մասնավորապես գետերի մաքրման առնչվող խնդիրները և դրանց լուծման հնարավոր տարբերակները։ Արդյունքում մշակվեց ջրային ռեսուրսի հունը կենցաղային աղբից, ջրաբերուկներից և բնական հոսքը խոչընդոտող այլ օբյեկտներից մաքրման կարգը սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծ, որը սահմանված կարգով շրջանառության նպատակով անհրաժեշտություն է առաջացել լիազորող նորմ նախատեսել ջրային օրենսգրքով։ Այնուհետև, բացի այդ, ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարման հետ կապված առկա խնդիրների իրավակարգավորման նպատակով նախագծով լրացվել է ջրօգտագործման թույլտվություն հասկացությունը համապատասխանեցնելով ջրօգտագործման հասկացողության հետ։ Նաև նշեմ, որ վերոհիշյալ օրենքում վերացվել է ՋԹ-ի վերանայման ժամանակ ջրօգտագործողի կողմից լիազոր մարմին ջրօգտագործման թույլտվության իր օրինակը ներկայացնելու պահանջը, հետևաբար հանվել է նաև վերջիններիս չներկայացման համար նախատեսված կասեցման հիմքը։ Հստակեցվել է ջրօգտագործման թույլտվության վերանայման մասին ջրօգտագործողին ծանուցումը։ Նշեմ, որ նախագծի ընդունմամբ կկարգավորվի գետերի հուների մաքրման գործընթացը, կհստակեցվեն ջրօգտագործման թույլտվության տրամադրման, վերանայման, կասեցման հետ կապված կարգավորումները, ինչն էլ կնպաստի ջրօգտագործման թույլտվության տրամադրման գործընթացի պատշաճ իրականացմանը և ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Հարցեր։ Խնդրեմ, պարոն Ղազարյան։ Պարոն Սիմիդյանին պետք է հարց տամ, թե պարոն Գաբրելյանին։ Հա։ Հա։ Ուրեմն, ստեղ որ ասում է գետերի հուների հետ կապված, մաքրման հուների հետ կապված, ես չգիտեմ, ջթն ինչքանով է պայմանավորված։ Գետը իր հունով ինքնահոս ջուրը բերում է։ Ես կարծում եմ, վստահ եմ, դրա փոխարեն հարկավոր է գույքագրել, որ հատվածներն է թույլ, այդտեղ շինարարական աշխատանքներ անել, այդ թվում գաբիոնային շարվածքներ, եւ ժամանակի ընթացքում գույքագրել եւ ամայքներին, ամեն մեկին իր տարածքում կամ լիազորող մարմնին ասել՝ ձեր գետի հուները մաքուր պահեք։ Ջթն, ես այդ ընդհանրապես կապ չունի, համաձայն եմ, որ այդ նախկին փաստաթղթերը օնլայն եք սարքել, որ էլ նախկին ջթ ունեցողները, որպեսզի դժվարություններ բան չանեն, միանգամից նայեք ձեր համակարգով, եթե ջթ ունի, երկարացնեք կամ դադարեցնեք։ Ես սրա հետ համաձայն եմ, բայց այն մյուս խնդիրը, որը որ, ասենք, դուք ինչ կարող եք անել, Աղստեղ գետը կամ Ագրիջա գետը պայմանական Մարտունիում, Գեղարքունիքի մարզում իջնում է իր հունով։ Դու ջթ տաս, չտաս, այդ ջուրը գալիս է մեկը։ Ինչ կարող ես անել։ Դե պատասխանեք, որտեղ դուք ձեր հիմնավորման մեջ ես այդքան եմ հասկացել, ճիշտ ասած։ Կարող ավելի բացեք, հիմնավորեք, ես ընդունեմ ձեր ասածն էլ, պարոն Գաբրելյան, բայց այս պահին ես այդքան եմ հասկանում, որ այդ այդքանով կապ չունի իրար հետ, ճիշտ ասած։ Խնդրեմ, համեցեք։ Ես ասեմ, որ մենք 24 թվին նաև կառավարության որոշմամբ սահմանել ենք հեղեղումների, վտանգների և ռիսկերի քարտեզների կազմման պահանջները և բովանդակությունը, որոնք մեզ հիմք կտան այդ ռիսկերը կառավարել ջրային և նաև քարտեզագրումների օգնությամբ կառավարման պլաններով նախատեսված կքարտեզագրենք բոլոր այն վտանգավոր տեղերը, որոնք հեղեղումների կամ այլ աղետների դեպքում ռիսկեր են առաջացնում։ Ես ձեր հարցին գլոբալ եմ պատասխանում, որ մենք այո, այդ ուղղությամբ աշխատում ենք, արդեն կարգավորումներ տվել ենք և կառավարման պլանների միջոցով կքարտեզագրենք և գետերի այն հատվածները, որտեղ այդ ռիսկերը կգտնենք, նաև բան համապատասխան միջոցառումներ կանենք։ Պարոն Ղազարյան, ես ձեր հարցին ավելացնեմ, այո, դուք շատ ճիշտ եք, ջրային օրենսգրքում գետերի հուների մաքրման համար, եթե մենք փորձենք աշխատանքներ անել, այն ջրաբերուկները կամ նույն աղետների հետևանքով կամ աղետ չլինի, ասենք այն քարեր, ծառեր, դրանք որ խոչընդոտում են գետի հունին, հետո իրանք արդեն տարածում են ու ստեղծում են նաև կամ պոտենցիալ վտանգ, կամ ստեղծում են վտանգ հեղեղումների։ Այդ ժամանակ պահանջում էր, եթե մենք ուզենայինք մաքրեինք, պահանջում էր ջրօգտագործման թույլտվություն օրենսգրքում։ Հիմա մենք այդ ձեր ասած աշխատանքների համար մենք լիազորող նորմ ենք սահմանում սրանով, որպեսզի էլ եթե գետի հունը մենք չենք փոփոխում, գետի հունը եթե չենք փոփոխում, էլ ջրօգտագործման թույլտվություն չի պահանջում, որտեղ դուք գիտեք, ջրօգտագործման թույլտվություն վերցնելու համար 50 աշխատանքային օր եւ այլ եւ այլ։ Հիմա այս մասով, եթե մենք ավելի օպերատիվ ենք դարձնում աշխատանքը եւ եթե մենք ունենք տենց խնդիրներ առանց ջրօգտագործման թույլտվության, եթե մենք չենք հունը հունին ձեռք տալիս, կարող ենք շատ հանգիստ այդ գործը։ Սրա համար ենք այս փոփոխությունը իրականացնում ու արդեն ձեր ասած խնդիրները նաև այն կարգով, որը հետագայում լիազորող նորմից հետո կլինի, կառավարության որոշման նախագծով, որոշումով կսահմանեն։ Խնդրեմ, պարոն Ղազարյան։ Պարոն Սիմիդյան և պարոն Գաբրելյան, ձեր ասածը այդքան էլ էլի կապ չունի դրա հետ, որովհետև այդ գետերի հետ կապված ընդամենը դուք ջրի եք տալիս ինքնահոս ջրերի։ Դա պետգույքի կառավարման ենթակայությամբ կամ կառավարության ենթակայությամբ կա ջրային պետական կոմիտե, որը ենթակայության տակ ունի մեծ մելիորացիա ՓԲ, որը տարեկան պետք է պլանավորի իր գործառույթները, և դրա համար, եթե չեմ սխալվում, բյուջեից բավականին մեծ գումարներ ա հատկացվում այդ նպատակով։ Ասենք, դուք ուրիշի գործառույթը վերցրել եք փող չունենալով։ Հիմա այս ամեն ինչը, որ անում եք, այդտեղ բյուջեում շրջակա միջավայրը փող դնում ա տեղ, կոնկրետ գետերի հուների մաքրման հետ կապված։ Այսինքն դուք մտնում եք մի ոլորտ, որը ձերը չի։ Գետի հուները ի սկզբանե շատ ռիսկային է գետի հունը փոխել։ Իհարկե, եթե դու գետի հունը փոխում ես, գետի իր տեղում եկա գնալու է, ինչ ուզում անես։ Ստեղ էլի ես կարծում եմ, որ այդ հիմնավորումը շատ թույլ է, ստեղ հարկավոր է այդ բանի ամրացման համար գումարներ դնել։ Պարոն Սիմիդյանի ասած, էդի նոր բան չի, որ աղետի ռիսկները միշտ պլանավորվել է, միշտ կատարվել է, այդ թվում նաև սելավատարները, նախօրոք գրությունները իջացվել, որ մաքրեն, այսինքն այդ պլանները, որտեղ Հայաստան Հանրապետությունում ռիսկային գոտի կա, դրանք ի սկզբանե երևի Խորհրդային Միությունից հետո գույքագրվել է և ըստ առաջնահերթության լուծումներ ա տրվել։ Դրանք էլի ես չկարողացա հասկանալ ինչքանով ա կապված այս նախագծի հետ, ճիշտն ասած։ Խնդրեմ, պարոն Սիմիդյան։ Տեսեք, հիմա, եթե գետերի հուները ուզում են մաքրեն, ջրօգտագործման թույլտվություն պետք է ստանան։ Մենք լիազորող նորմ ենք սահմանում, որ եթե գետերի մաքրման ժամանակ գետի հունը, հատակը կամ այլ փոփոխություններ չեն լինում, ջրօգտագործման թույլտվություն անհրաժեշտ չի։ Այս փոփոխությունն ենք անում, նաև ճկուն լինելու, նաև գետերի այդ ռիսկային հատվածները ճիշտ կառավարելու համար։ Նկատի ունեմ, մենք հեշտացնում ենք օրենսդրությունը և ավելի ճկունություն ենք տալիս, որ որևէ գետի մաքրման դեպքում թե համայնքը, թե այլ պետական մարմին հավելյալ բարդություններ չունենա։ Նկատի ունեմ, ավելի շատ տեխնիկական փոփոխություն ենք անում, օրենսդրությունը թեթևացնում ենք հավելյալ բյուրոկրատիայից ազատելու համար։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Խնդրեմ, պարոն Դանիել։